Արցախի պաշարման բացասական հետևանքներն ակնայրև են Արցախի շրջաններում։ Ամենուր դատարկ խանութներ են։ Մարտակերտի շրջանում անգամ ալյուրի խնդիր կա։ Շրջկենտրոնում գործող հացի արտադրամասերից այսօր աշխատում է ընդամենը երկուսը։ Հիմնականում ալյուրի խնդիրն է։ Հետո աղը, ծթը ինչ որ օգտագործում է մեր փուրում։ Մեծ դժվարությամբ ենք ծերբիրում։ Վերջին երկու շաբաթը ժողովրդի վիճակը շատ ծանր է, հերթեր են գոյանում, նույնիսկ ցուցակ ենք անում, ժողովրդին մեկական, երկուական հաց ենք բաժանում, կան ընտանիքներ, բազմազավակ ընտանիքներ, որ այդ երկու հացը չի հերիքում, բայց դա մեր մեղքը չի, խնդրում ենք այդ ժողովրդին խղճացեք։ Հացի արտադրամասերի ու խանութների դիմաց հերթերը օր-օրի միայն երկարում են։ Մարդիկ վաղարավոտից գրանցվում, սպասում են իրենց հերթին, որ կարողանան գոնե օրվա հացի խնդիրը լուծել։ Հակառակ սուղ պայմաններին, հովհարային անջատումներին ու շոգ եղանակին հացի արտադրամասի աշխատակիցներն աշխատում են 24 ժամյա ռեժիմով, փորձելով ինչ որ կերպ մեղմել համակարգացիների հոգսերը։ Եթե ալյուրն է, մենք կաշխատենք, սաղնե կբավարարենք, շատ դժվարության ենք, մենք հասնում, ալյուրը ստեղ հասնում։ Երեխաները գրկած, մանուկո, կալասկան վերցրած, եկա ստեղ կանգնում է։ Մեր բերան հացնը տալիս ենք, հղի կնանիք կանգնած, հա, խե։ Տիկին Արլետան հռետորական հարց է տալիս, ինչու հայտնվեցինք նման իրավիճակում։ 65 տարին բոլորած տիկինը նման իրավիճակ չի հիշում։ Նույն պատկերն է նաև շրջանի գյուղական բնակավայրերում։ Ճանկաթաղի բնակիչ 10 երեխաների մայր Լաուրա Մարտիրոսյանը մինչ պաշարումն է սոցիալական խնդիրների բախվում էր։ Շրջափակումից հետո շատ խնդիրներ դարձան անհաղթահարելի։ Այսօր ստիպված է մտածել բարի բուն իմաստով օրվա հացի մասին։ Սուպը մի փալենել դյուրեի մանգը, ծուկիմ հացպի մանցորդներ տորդինլի, չէ վան տեսնանք ես բլոկադանի բապրծում։ Երեք չորսի երեմ կլել, երեք չէ շատ էլ տամ չի ասմա։ Են ես տան վեր լողջին էլ ասմա խսնելի հաց։ Սունունն էլ հազիվ մի խանութներ իմ այլա վեշին պեն կավիչ հազիվ հասցնը մգլի։ Զրույցը կիսատ է թողնում լուրը, հացը հասել է։ Մե հացի եկավ, կինա վեր երում սպասլով, հացի եկ ու կինա, շույ։ Մողորը հացի եկավ։ Բազմազավակ ընտանիքի հետ գյուղն էլ շունչ է քաշում, այսօր էլ հացը հասավ։ Վեհանուշով Սեփյան, Լուսինե Զաքարյան, Վլադիմիր Հոլովչենկո, օր լրատվական։